Առաջին անգամ մեզ մոտ Հայաստանում անցկացվելու է նոր արարական ապրանքների համաշխարհային եւ համահայկական ներողություն Innovate Armenia մրցույթը։ Թե ինչ է այս մրցույթը, իրենից ենթադրում եւ ինչպես կարող եք դուք, եթե ունեք նորագույն տեխնոլոգիաների հետ ծեր մասնակցել այս մրցույթին, կիմանանք հենց հիմա։ Անհատ թե նույնիսկ խումբ, թիմային աշխատանք, այնպես որ մինչեւ հոկտեմբերի այ օրը կասի արդեն մեր հյուրը, դուք ժամանակ ունեք, եղեք ակտիվ ու բաց չթողնեք, շատ ուրախալի լսեք մեր հարցազրույցը Մարիամ Համբարձումյանի հետ, TCA-ի համահիմնադիր, որի հետ որ կունենանք հենց այս շրջանակներում մանրամասն այսպես զրույց։ Բարի լույս ու շատ ուրախ ենք, որ դուք հանրայինում եք։ Լավ է, չէ՞, մեր դա բոլորին այսօր հարցնում եմ այդ հարցը։ Ձեզ դուր է գալիս այս բնությունը։ Այո, շատ։ Մեր Ռոզալինի տունիկը հավանեցիք ոնց որ։ Ինձ Ամստերդամը հիշեցրեց։ Շատ հաճելի։ Բայց արդյոք էս որ Հայաստանում ավելի լավ այսպես վայրեր կան։ Շատ յուրօրինակ այսպես միջավայր եք ստեղծել ու շատ հաճելի է առավոտը ձեր հետ սկսել։ Նմանապես, շնորհակալություն։ Դե սկսենք այնտեղից, թե ուներ գաղափարը, ինչպես եղավ, որ որոշեցիք առաջին անգամ նման բան անցկացնել մրցույթ Հայաստանում, հետո արդեն անդրադառնանք օրերին, օրենքներին, մանրամասներին։ Մենք պարբերաբար ենք մտածում, ինչպես կարելի է խթանել Հայաստանում ֆիզիկական նորարարական ապրանքների արտադրությունը, որ մարդիկ իրենց գաղափարները չվախենան իրագործել եւ պատկերացնեն, որ կան էքսպերտներ, կան մասնագետներ, կան մասնագիտացված ընկերություններ, որոնք կարող են իրենց օգնել այդ հարցում, ու մենք էլ կարողանանք, չասեմ, առաջատար դիրք գրավել աշխարհում, բայց շատ ավելի բարելավել մեր դիրքերը այս ոլորտում, որովհետև սոֆտվերով Հայաստանը ավելի հայտնի է, իսկ այդ հարդվեր կոչվածով ֆիզիկական ապրանքները ոչ այնքան, բայց այստեղ շատ տաղանդավոր մարդիկ կան, ովքեր գաղափարների պակաս չունեն, ուղղակի չի հասնում, դա ցավոք սրտի մեծամասամբ չի հասնում իրականացնելուն, եւ որոշեցինք ինչ անել, որպեսզի խթանել դա եւս մեկ անգամ, այսպես ասած, ու այս անգամ այն աստիճանի մեծ հնարավորություններ են ընձեռնված այդ ֆիզիկական ապրանքներ մտածողներին, ստեղծողներին, որ կարծում եմ չդիմելը ուղղակի անթույլատրելի, այսպես ասեմ։ Ինչ է սպասվում, դա հնարավորություն է քո գաղափարը կենս հասցնել մինչև քո վերջնական սպառողին, այսինքն պատկերացրեք, մտածեցիք հաջորդ քայլը որը պետք է լինի, շատ հաճախ մարդիկ արդեն չեն էլ կողմնորոշում, բա ինչ անեն հետո, ասենք ունեն ինչ-որ մի հատ շատ լավ գաղափար։ Ուրեմն ես ունեմ շատ լավ գաղափար։ Այո։ Այդ առաջինը կա։ Իրականացնելու ընթացքում։ Երկրորդ քայլը։ Դիմում եք մրցույթին, ժյուրին ձեզ, եթե հավանության է արժանացնում ձեր գաղափարը։ Ինչ ճանապարհով եմ դիմում ձեզ։ Հայտ է բացված մեր կայքում, սոցիալական մեդիայի մեր էջերում։ Ինչպես է կոչվում ձեր կայքը։ TCF Armenia մեր սոցիալական մեդիայի անուններն են՝ Facebook, Instagram, LinkedIn եւ այլն։ Եվ TCF։ TCF Armenia։ Այո, այո, TCF Armenia։ Ուղարկում եմ հայտը։ Այո, մտնում այցելում եք այնտեղ, գտնում եք հղումը, լրացնում եք հայտը եւ նաեւ մեր կայքում այսօրվանից կլինի ավելի շատ տեղեկատվություն, հատուկ էջ ենք ստեղծել կայքում այդ նպատակով, որ հարցերի պատասխանել կարողանան մարդիկ գտնել։ Հաճախ տրվող հարցեր։ Այո, հաճախ տրվող հարցեր, բոլոր մանրամասները, անգամ երկու տեղեկատվական օրենք կազմակերպելու, որտեղ մարդիկ կարող են գալ ու այսպես անձամբ ֆիզիկապես տալ իրենց հարցերը եւ ստանալ պատասխանները, որպեսզի հեշտացնենք դիմելու process-ը, ավելի հասկանալի լինի եւ սխալ դիմելու պատճառով չմերժվեն մարդիկ, հա։ Ուրեմն լրացնում են հայտը, ներկայացնում են իրենց գաղափարը, եթե ունեն ինչ-որ էսքիզներ, մոդել, ցանկացած բան, որ կապված է դրա հետ, իրենց տվյալները, մի փոքր շուկայի ուսումնասիրությունում համար է նախատեսված այդ գաղափարը, ովքեր են սպառողները եւ այլն, շատ-շատ հեշտ բաներ են դրանք, յուրաքանչյուր թիմով անհատ կապ չունի, երկու տարբերակ թե անհատ դիմել կարող է թիմ դիմել, այո, որովհետեւ անհատն էլ կարող է հասնել այդ նպատակին թիմն էլ եւ այս երեքը ասացիք, բայց ամենակարևորը ժամկետները մինչեւ երբ կարող են դիմել։ Նախնական ժամկետները հոկտեմբերի 23-ն էր, բայց մենք երկարաձգեցինք մինչև հոկտեմբերի 31-ը, որպեսզի ավելի շատ հնարավորություն տանք եւ օրինակ այսօր ձեր եթերից մարդիկ կիմանան դրա մասին եւ ավելի մեծ թվով մարդիկ կդիմեն ու ամենակարևորը որ նախապատրաստելու ժամանակ կունենան։ Հրաշալի։ Եվ գաղափարից շուկա, դա նշանակում է, որ մենք հաղթող 3 տեղերը, առաջին տեղին
ամենաշատ բանն է, այսպես ասած, ինչպես ամենուր եք, չէ՞, առաջին տեղը։ Բայց մինչև ամսի 31-ը դիմեցին։ Այո, դիմեցին, այնուհետև ժյուրին ընտրում է հայտերից 5 հոգեր, եթե չեմ սխալվում, չէ՞։ Ժյուրին, այո, 5 հոգանոց պրոֆեսիոնալ ժյուրի ով մասնագիտացված է հեղինակավոր ժյուրի է, որոնցից 3-ը մեր մասնագետներից բաղկացած կլինեն, մեր կազմից 2-ը դրսի հրավիրված մասնագետ, այո։ Եվ ժյուրին մոտ 1-2 շաբաթում, դեռ չգիտենք ծավալը ինչ կլինի, դրա համար եմ դժվարանում ասել, կընտրի այդ հայտերից համապատասխանները եւ հետո հայտերը ներկայացնողները, անհատական թիմը հատուկ օր կառանձնացնենք դրա համար եւ նրանք կգան ժյուրի առջեւ կներկայացնեն իրենց գաղափարները, որպեսզի միայն թղթով չլինի, որովհետեւ հնարավոր է մարդը լավ չի նկարագրել, լավ չի ներկայացրել, հա, եւ ամենաարժանիներին կընտրի ժյուրին, կրիտերիաներ կան, չափորոշիչներ կան, ինչպես է ժյուրին ընտրելու, այնտեղ կա ինովացիան, կոմպոնենտը, նորարարությունը 25%, իրագործելիությունը 20%, թիմը 15%, ներկայացումը 10%, եւ մի կոմպոնենտ էլ կար, մրցակցային առավելությունները, հա, եթե կա մրցակցային դիրքշուկայում, այդ գնա այդ բոլոր չափորոշիչները, որոնք նախապես են սահմանել, ժյուրին կորոշի արդեն հաղթողներին։ Իսկ հաղթողները ո՞նց են գնահատվելու, թիմայինը առանձին եւ անհատն առանձին, թե միասին են մրցելու, միասին են մրցելու, այո, այտենց տարբերակում չունենք։ Եվ երբ գաղափարը գնահատվում է ժյուրի անդամների կողմից, ինչ է սպասվում հետագայում, բացի այն մրցանակներից, որոնք տրվելու են հաղթող 3 թիմերին կամ այն անհատին, ով պայքարում է թիմերի հետ եւ զբաղեցրել է այդ հորիզոնականը։ Ինչ է սպասվում հետագայում։ Մենք որոշել ենք մրցանակը դրամաշնորի տեսքով, այսինքն գումարի տեսքով չլինելու, որովհետև այդ գումարները շատ հաճախ ոչ նպատակային կարող են ծախսվել, էքսպերտիզայի պակաս կա, այդ իսկ պատճառով մենք ենք դա կազմակերպում եւ իրականացնելու, այսինքն մենք որոշակի գումարի, օրինակ առաջին տեղի մրցանակը դա $20,000 գումար, ԱՄՆ դոլար գումարի չափով ծառայությունների մատուցումը մեր ընկերության կողմից լինելու, օրինակ բռնում ես այդ ստեղծարարի թևից, ձեռքից եւ իրեն քայլերի հաջորդականությամբ տանում ես մինչև տրամաբանական ավարտ, այսինքն օգնում ես իրենց տանելու մոդելը արտադրական, հետո այդ կենսունակությունն ես հասկանում, շուկա ունի թե չունի այդ մոդելը, դա բոլորը մենք իրականացնում ենք մեր գործիքակազմով եւ prelaunch.com կայքով մեր, եւ դրանից հետո եթե գաղափարը աշխատում է, շուկա կա, գաղափարը տանում ենք դեպի crowdfunding, օգնում ենք ֆոնդահայթայթում ենք իրականացնում մարքեթինգային արշավով, դրանից հետո արդեն օգնում ենք իրենք, ապեր ենք ստեղծում արտադրողների հետ Չինաստանում օրինակ, եւ հետո այդ ապրանքը արդեն գնում է հասնում այդ բոլոր գնողներին։ Այնքան շատ կարճ ժամանակում հայ ստեղծարարը հնարավորություն ունի ստեղծել ապրանքանիշ, որը կարող է մուտք գործել արևմտյան զարգացած շուկաներ եւ հասնել մեծ հաջողությունների։ Մեծ հաջողություն ասելով, շատ հնարավոր է 1 միլիոն եւ ավել դոլարի վաճառք մենք կարողանանք անել, այդ ապահովել։ Եթե գաղափարը լավն է, բայց այդ գաղափարը կրողը չի կարողանում եւ չգիտի, թե որ քայլերով եւ ինչ հաջորդականությամբ պետք է դա ներկայացնել ամենասկզբում ժյուրիի անդամներին, արդյոք այստեղ եւս երբ հասկանում եք, որ այլավ գաղափար է, բայց շատ վատ է ներկայացված, փորձում եք նաև օգնել այդ գաղափարի հեղինակին, որպեսզի դառնա վաղվա հաղթողը։ Գիտեք, թիմ կրիտերիան էլ է գնահատվում, չափորոշիչն էլ եւ ներկայացումն էլ։ Շատ կարեւոր է, որպեսզի մարդը նաեւ մի փոքր թրծված լինի, որ իր գաղափարը կարողանա լավ ներկայացնել, ինչպես նաեւ այն թիմը, որ կանգնած է հետևում, դու հասկանաս, որ իրենց հետ շատ հնարավոր է ճանապարհը անցնել, բայց ամբողջ աջակցությունը, ամբողջ տրամաբանական աջակցությունը, բայց որ իհարկե նաև չստեղծելով անհավասար մրցակցային պայմաններ, այսինքն ֆավորիտներ մենք չենք ունենալու առանձնացնելու, որ այս մեկին մի քիչ ավելի շատ օգնենք, քան այն մյուսին, բայց այո, բոլոր տրամաբանական օգնությունը իրականացվելու է, որովհետև մենք շահագրգռված ենք, որպեսզի բացահայտենք այդ գաղափարները, որպեսզի ցույց տանք եւ ստեղծենք նոր մշակույթ, որ այո, հավատացեք, ձեր գաղափարները հնարավոր է իրականացնել, հնարավոր է հայ ստեղծարարը արտադրի միջազգային շուկայում մրցունակ նորարար ապրանք։ Իսկ մենք էլ վստահ ենք, որ շատ հնարավոր է, որ այս իհարկե մրցույթը առաջին անգամ է այս տարի անցկացվում, որ շարունակական բնույթ է կրելու ու շատ լուրջ ու մեծ հաջողություններ եք հասնելու։ Բայց շատ շնորհակալություն հաճելի ու կարևոր զրույցի համար, եւս պետք
անգամ հիշեցնենք մեր նորարար մտքեր, ստեղծագործողներ, հա, ովքեր որ մեզ հետևում են, մինչև հոկտեմբերի 31-ը ունենք ժամանակ անպայման մեկ անգամ էլ հիշեցնենք TCF Armenia պաշտոնական բոլոր սոցիալական հարթակներում կարող եք գտնել Facebook, TikTok, Instagram եւ ներկայացեք հայտերը, մասնակցեք, ինչու ոչ։ Ձեր շնորհիվ գուցե շատ մոտ ժամանակներս արդեն ամբողջ աշխարհում հայտնի ինչ որ արտադրանքներ լինեն, մենք էլ մեզը պարզկանք։ Շատ շնորհակալություն ձեզ, ես հաջողություն եմ ցանկանում, իսկ մենք շարունակենք մեր հաղորդումը սիրելիներս։